Մենք երազում էինք մեր հողի մասին, սակայն հողը, որ ստացանք, երազանք չէր։ Այնտեղ ճահիճներ էին, մոծակներ, անապատ, հարավում, քարեր։ Պետք էր ընտրել մոծակների ու քարերի միջև։ Այնտեղ երկու լիճ կար, մեկը մեռյալ, մյուսն էլ չորանում էր։ Կար հայտնի գետը, սակայն այնտեղ էլ ջուր չկար։ Այսինքն ջուր ընդհանրապես չկար։ Բնական ռեսուրսներ նույնպես չկային։ Այն ժամանակ ասում էին, որ մերձավոր արևելքում երկու տեսակի երկրներ կան՝ նավթային ու սուրբ։ Մերը բացարձակ սուրբ էր, որովհետև ընդհանրապես ոչինչ չկար։ Մենք միայնակ էինք։ Մենք չունեինք կրոնակից եղբայրներ, լեզվակից քույրեր, պատմական հարևաններ։ Այս ամենը տեղի էր ունենում Հոլոկոստից հետո։ Մենք գնացինք այնտեղ ու չգիտեինք ինչ անել։ Բնության ամենամեծ հարստությունը մարդն է։ Մարդիկ հարստացրին հողը, այլ ոչ թե հողը մարդկանց։ Մենք բոլորս գիտնականներ դարձանք։ Իսրայելում յուրաքանչյուր ֆերմեր փնտրում էր, թե ինչպես գյուղատնտեսություն զարգացնել առանց ջրի ու հողի։ Դա բարձր տեխնոլոգիաների վրա հիմնված առաջին գյուղատնտեսությունն էր։ Ի զարմանս մեզ պարզվեց, որ գյուղատնտեսությունը, որը հիմնված է ոչ միայն հողի, այլև բարձր տեխնոլոգիաների վրա, աշխատում է։ Հիմա բավականաչափ ջուր ունենք։ Ջուրը սովորաբար գտնում են, այլ ոչ թե արտադրում։ Մենք սկսեցինք արտադրել և հաջողության ասանք։ Մենք սկսեցինք աղազերծել ջուրը։ Մենք բանջարեղենի տեսակներ գտանք, որոնք շատ ջուր չեն խմում։ Սելեկցիայով զբաղվեցինք։ Ապագայի համար կարևոր է ոչ թե այն, ինչ գտնում եք, այլ այն, ինչ արտադրում եք։ Մենք չունեինք մարդ, սպառազինություն, երբեք չէինք պատերազմել։ 450,000 հոգի էինք, չունեինք գեներալներ ու ռազմական փորձ։ Մակը որոշեց ստեղծել Իսրայել պետությունը, սակայն պատերազմ էր ընթանում։ Մենք երկու բան պետք է անեինք։ Առաջին, մարդիկ պետք է տղամարդ ու արի լինեին։ Նրանք պետք է հասկանային, որ ընդրություն չունենք, մենք պետք է միայն հաղթենք։ Երկրորդ, զենք չունեինք, հետևաբար սկսեցինք արտադրել։ Բանակը կատարելագործելու համար ստիպված էինք զարգացնել բարձր տեխնոլոգիաները։ Իսրայելական տեղեկատվական տեխնոլոգիաները աշխատում էր բանակի համար։ Երբեմն ինձ հարցնում են, որոնք էին ձեր ամենամեծ սխալները, ես պատասխանում եմ. Մենք կարծում էինք, որ մեծ երազանքներ ունենք, սակայն հիմա հասկանում ենք, որ այդքան էլ մեծ չէին։ Որքան մեծ է ձեր երազանքը, այնքան ավելի կհասնեք։ Բոլոր մարդկանց ներուժն էլ շատ մեծ է, սակայն բոլորն էլ մի փոքր ծույլ են։ Եթե ցանկանում ենք հաջողության հասնել, պետք է աշխատել։ Երկնքից ոչինչ չեն գնում։ Մենք Իսրայելում շատ ենք աշխատել։ Մարդիկ արձակուրդ են գնում։ Դա ժամանակի իսուրվատնում է։ Ես 90 տարեկան եմ, սակայն երբեք արձակուրդ չեմ գնացել։ Ես աշխատանքից հաջույք եմ ստանում։ Եվ մի եղեք հորետես, դա նույնպես ժամանակի իսուրվատնում է, հատկապես երբ ժամանակները փոխվում են։ Պետք է գնալ գիտության հետևից։ Գիտությունը չունի սահմաններ, սահմանափակումներ, ռեֆլեքսիա։ Մի փորձեք լուծել անցյալի խնդիրները։ Անցյալն ընդհանրապես ոչ մի դեր չի խաղում։ Պարզապես ուսումնասիրեք, որպեսզի չկրկնեք ինձ սխալները։ Անցյալում չկա ոչ ապագա, ոչ հույս։ Մարդկանց մեծ մասը փորձում է հիշել, այլ ոչ թե պատկերացնել։ Դա ամենամեծ սխալն է։ Պատմության վրա չպետք է հույս դնել։ Պատմաբանները եղել են արքաների և իշխանություն ունեցողների մոնետիկները։ Նրանք ասում էին այն, ինչ պետք է։ Մարդիկ ինչ-որ բանից վախենում են։ Միայն Աստված գիտի, թե ինչ կլինի մեզ հետ։ Երիտասարդ սերունդն ասում է. «Քաղաքականությունը կոռումպացված է, դա մեզ համար չէ»։ Ես պատասխանում եմ. «Դուք ազնիվ եք, եթե ազնիվ քաղաքականություն եք ցանկանում, գնացեք ու ազնիվ քաղաքականություն արեք»։ Մարդիկ հարցնում են ինձ, թե ինչպես ակտիվ մնալ։ Շատ պարզ, հաշվեք ձեր ձեռքբերումները ու երազանքները։ Եթե երազանքներն ավելի շատ են, քան ձեռքբերումները, դուք դեռ երիտասարդ եք, եթե հակառակն է, դուք ծեր եք»։